Ախրը հարց է, շատ եմ պատասխանում։ Յուրաքանչյուր գերատեսչությունում կա առաջին բաժինը ասված այնտեղ փաստաթղթեր եւ այն այդ Հրանուշ Հակոբյանի գաղտնի սենյակը չի։ Դա գտնվում է այլ հարկում, նախարարի սենյակի հետ կապ չունի, այնտեղ չհրկիզվող պահարաններում փաստաթղթեր են պահում եւ այն սա բազմիցս նշվել է այս մասին, կապ չունի նախարարի հետ սենյակը։ Ունկողմից։ Հրա, տեսեք, երբ ես ողջունել եմ առաջին իմ աշխատանքային առաջին օրը, վստահաբար լավ չեք հիշում, լրագրողներից մեկը նկարահանել է այդ սենյակը։ Եվ հարց են տվել, ես ինքս էլ առաջին օրը չգիտեի, ես առաջին օրը չէի կարող իմանալ։ Հետո բազմիցս էսպես ասել եմ, ճիշտ ասած պարզաբանել եմ, դա յուրաքանչյուր գերատեսչությունում կա, թե ուն կողմից է շոու արվել, չգիտեմ։